Բարևձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ 26 տարի առաջ ազատագրվեցավ Քարվաճարը։ ՀՀԱՀ Հանդիպում։ Նոր պատերազմ, նոր տարածքներ ու դիմաց Թավիթ Տոնոյան։ Լավրով Նսերը ինչպես պետք է կարգավորվի իրավիճակը Սուրիա հյուսիսարևելքին։ Ժխտողական Մաքսիմ Քոինը մերժված է։ Կոմիտաս Վարդապետին և Հովհաննես Թումանյանին նվիրված երեկո Աթենքի մեջ։ Արևմտյան Հայաստանի Ադըյաման քաղաքի մեջ հայտնաբերվել է հսկա խախունի նոր տարածոն։ 1993 թվականի մարտի 27-ին հայկական զորքերը սկսեցան Քարվաճարի ազատագրման գործողությունը։ Ապրիլի 1-ին ազատամարտիկներ Արմեն Ագաբրամյանի, Հովսեփ Հովսեփյանի, Վոլոդի Ավետիսյանի, Սարգիս Կարապետյանի, Միշա Թադևոսյանի, Հոզեֆ Ներսիսյանի, Վիգեն Ապրամյանի և այլոց շնորհիվ ազատագրվեցավ Քարվաճարը։ Ապրիլի 2-ին հայկական ուժերը շարժվեցան Արաջ, իսկ 3 օր անց թիրկավորված էին Օմարի Լեռնացքին։ Քարավաճարի գործողությունները սկիզբարին մարտի 31-ի գիշերը ժամը 00:00-ի սահմաններուն։ Ապրիլի 1-ին 25 կիլոմետր քալել է ետք հայկական զորքերը արդեն Քարվաճարի գետրոնին էին։ Երկու մարտական թիրքեր գրավեցան առաջին առավոտյան 7-ին, իսկ երկրորդը 10:30-ի սահմաններուն։ Քարվաճարի ազատագրումը շատ կարևոր էր Հայաստանի և Արցախի հյուսիսային ու հյուսիսարևելյան սահմաններու անվտանգության ապահովման համար։ Քարվաճարը կարևոր ռազմավարական գետ էր հայկական կողմին համար, որու ազատագրման հետևանքով գայուն կապ հաստատվեցավ Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության միջև։ Սկալիորեն գրջատվեցավ ճակատային քիծը, ապահովելով Մարտակերտի շրջանի թիկունքը։ 2013-ին լույս տեսած է Քարվաճար «Մեր պատվոբարդքը» հեղինակ Լևոն Մինասյան։ Քարվաճարի ազատագրման մանրագրգիտ ներկայացումը ԵԱՀԳ Մինսկի խումբի ամանախակահներու նախաձեռնությամ Վիեննայի մեջ կայացել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպումը։ Անդրադառնալով տեղի ունեցած հանդիպման, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ հանդիպումը նորմալ անցեր է։ Հանդիպման ընթացքին երկու կողմերն էլ կարևորել են հրաթաթարի վիճակի ամրապնդման ուղղությամբ քայլերու իրականացումը ու ուղի հաղորդակցության միջոցներու բարելավումը։ Պայմանավորվածություն ձեռքբերվել է իրականացնելու համար շարք մարդասիրական միջոցառումներ։ Նյու Յորքի հայ համայնքի հետ հանդիպման Ղարաբաղյան հագամարդության խնդիրը մեկնաբանելով Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Թավիթ Տոնոյանը հայտարարել է, որ տարածքներ խաղաղության դիմաց ցեվաչափը կփոխվի։ Այսօր մասին կհաղորդի Ամերիկայի ցայնը։ Ես, որպես պաշտպանության նախարար, գսեմ տարածքներ խաղաղության դիմաց ցեվաչափը վերացևագերբերեմ։ Մենք հակառակը պիտի ունենք նոր պատերազմ, նոր տարածքներ ու դիմաց, ասել է նախարարը։ Մենք այդ խրամադային վիճակին անընդհատ պաշտպանական վիճակեն պիտի ձերբազատվինք, պիտի ավելցնենք այն ստորաբաժանումներուն թվականակը, որոնք կնան ռազմական գործողությունները դեղափոխել հակառակորդի տարածքը, ասել է Դոնոյանը։ Սուրիա հյուսիսարևելքին իրավիճակը պետք է լուծել Սուրիո ինքնիշխանության և Թուրքիո շահերու հարկանքի հիման վրա, այսօր մասին հայտարարել է Ռուսաստանի Թաշնության արտաքին գործոց նախարարության ղեկավար Սերգեյ Լավրովը Անտալիայում մեծ իր թուրք գործընկեր Մևլութ Չավուշօղլուի հետ հանդիպման ժամանակ։ Այդ նյութը մենք հաստատապես կքննարկենք մեր թուրք գործընկերներուն հետ, թե արտաքին քերադեսչություններու, թե պաշտպանության նախարարության ղեկավարներու և թե անվտանգության ծառայություններու հետ։ Մենք ընդհանուր մոտեցում ունենք իրավիճակը պետք է լուծվի Սուրիո տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը հարկելու հիման վրա, Թուրքիո անվտանգության շահերը լիովին հաշվի առնելով, ասել է Լավրովը։ Փարիզի վերակնիչ թադարանը մարտի 28-ին իր թադավճիրը ներկայացուց Քոինի Քորձով ընդեմ Թորանյանի և Թիլփյանի։ Մերժելով փողոքարգողին օպտիմում ներկայացուցել էր Նուվել Դարմենի դնորենին Գոմե Ֆորիսոնի հետ համեմատված լալուն համար, և երկրորդը, որ իրեն վերապերված էր որպես թրքական ֆաշիզմի ծառայության մեջ գտնվող աշխատագից։ Ըստ Արևմտյան Հայաստանի հայերու իրավունքներու պաշտպան Armnews-ի գայքին, մեր պատգամավոր Սամուել Թիլփյանի ներկայացուցած ցուցմունքը հատկապես հիմնված էր անոր ընտանիքին թեմ կատարված ցեղասպանության հետևանքներու վրա, որոնք արմատներով Գիլիկիայի Մարաշեն էին։ Մեր պատգամավոր Սամուել Թիլփյանը պաշտպաներ էր Ռաֆայել Լեմգինի ցեղասպանություն եզրի պատմականությունը, հիշեցնելով, որ այս հանցագործություններու հանցագործությունը ցեվագերբող եզրի էության օրինակը կգտնվի հայերու թեմ կատարված ցեղասպանության մեջ, հիմնվելով այնպիսի աշխատություններու վրա, ինչպիսին են Թաներ Ակչամինը կամ Թեսպան Մորքենթաուի հիշատակումները։ Մենք հիշեցնենք հակառակ անոր, որ հայ ազգին թեմ կատարվեցավ ցեղասպանություն, հետագային 1920 թվականին ջանցված Արևմտյան Հայաստան պետությունն ալ փրնակցվեցավ ու փրնակրավեցավ Թուրքիո Գոմե, անդարձավ ասկերու լիգայի, այնուհետև մագի անդամ, անակելով մագի կանոնատրությունը, աննաև ավելացուցել է՝ «Ես քիրք կերել եմ հայ փախստականներու պատմության մասին և գրծեր եմ հաշվել իրական սպանտի չափը»։
Թերմանկությանս տարիներեն պատմություն է ընտանիքես, որու անդամներուն ոսկորները ինգեր են դեղահանության ճամփու վրա, իմ հանցնարարության հիմնական շարժարիտն է։ Ես միշտ պիտի պայքարիմ համացանցով տարածված գեղձարարության թեմ և ամեն ինչ պիտի ենեմ, որպեսի անոնք թադապարտվին, թրքական բեդությունը լավ գլա, որ թասեր քաղե Գերմանիային, որ լիովին իր պատասխանատվությունը ստանցնեց նացիստական գործողություններուն համար փոխադուցելով բոլոր զոհերուն։ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի մշակույթի նախարարությունների աջակցությամբ ապրիլի 5-ին Աթենքի Ավեդի Սուբարի դպրոցը պիտի կազմակերպե անոնք ձմբեցան, որ մենք վերաձնվինք խորաքիրով քրական քաղարվեստական երեկո, նվիրված Կոմիդաս Վարդապետի և ամենայն հայոց փանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան 150-ամյակին։ Ինչպես կդեղեկացնե հայերն այսօրը միջոցառման հատուկ հյուրերը պիտի ելան Հովհաննես Թումանյանի թանգարանի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար Անի Եղիազարյանը և տիկնիկային ներքորձուն ներկայացումներ իրականացնող Անի Ամսեյանը։ Ավելցնենք, որ Ավեդի Սուբարի դպրոցի հիմնադրվերը 2013 թվականին Աթենքի մեջ։ Ադիամանի մեջ դունիմը բադիշարվածքին մեջ հայտնաբերվել է ենթադրաբար 65 միլիոն դարեկան հսկա խխունջիմը փրաձոն։ Ադիամանն իր հարուստ պատմությամբ չիչներ օրագարկեն։ Հսկա փրաձոնը հայտնաբերվել է Քյոլ Փաշի քյուղի դունիմը բադիշարվածքին մեջ։ Ավելի ուշ Ադիամանի թանգարանի տնօրենությունը հսկա փրաձոն դեղափոխեր է թանգարան, գենթադրվի, որ անունի 65 միլիոն դարբահնություն։ Ադիամանի թանգարանի փոխտնօրեն Մեհմեդ Ալքանը այս առիթով նշել է. «Մենք կգտնվինք Քյոլ Փաշի շրջանի, որն Սորական աղբյուրներուն համացայն հայտնի է որպես Քեդափի քաղաք»։ 15 օր առաջ Ադիամանի թանգարանի մեջ ցուցադրված խխունջին հետ համեմատելով զայն նմանցուցինք Քյոլ Փաշի շրջանին գտնվող Մեհմեդ Չեթիների դամբադին ակուցացված խխունջի կդաձոյին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Քերիի երգը։ Սալովակյան ողջական դարձրակ ներկայացված արեմ գեր Հայաստանի Պետական Հեռուստադիտության բաժանական Գայքեչյան, մնացեք խաղությամբ։